Ես քեզ աշխարհի չափ եմ սիրել, իսկ հիմա նույն չափ ատում եմ, որովհետև դուք ինձ ձեր նման սարքեցիք։ Ռաֆակի մանավոր ծյուծանուշը մեր տունն էր եկել ու դրանից հետո է վատացել։ Ես չգիտեմ Ռաֆին ինչ եմ ասել, խնդրում եմ քեզ արի կողքը սեղի լավ։ Ան։ Մալայանի թորնա, քո տղանա, ու Մալայանի թորը պիտի ես տանը մեծանա, ուղեղդ մցրու դա, ու դու էլ այդպես պիտի մտածես Ցյուրիք։ Ճիշտ է, որ դու հղի ես եղել, ու չեմ էլ ուզում ասեմ ինչ ես արել։ Չխափես, ինչ կա ասամ։